Հայաստանն ապրանքներ ու ծառայություններ ամենաշատ ուղարկում է Ռուսաստան։ Ռուսաստանին հաջորդում են Գերմանիան, Բուլղարիան, Նիդերլանդները, Իրանն ու Միացյալ Նահանգները։ Արտահանման գերակշիռ մասը 30%-ը կազմում է հանքահումքը, 27%-ը ոչ թանկարժեք մետաղներն ու դրանցից պատրաստված իրերը, 11%-ը ոգելից և ոչ ոգելից խմիչքները և 15%-ը թանկարժեք քարերն ու մետաղները։ Ռուսաստանում սիրում են Հայաստանի խաղողն ու ծիրանը։ Արտահանվող խաղողի 97%-ը և ծիրանի 90%-ն ուղարկում ենք Ռուսաստան։ Ռուսաստան ենք ուղարկում նաև արտահանվող խաղողի գինու 81%-ը։ Արտահանվող ծխախոտի հումքի 100%-ն ուղարկում ենք Եգիպտոս, իսկ պատրաստի սիգարետների 100%-ը Վրաստան։ Մեր երկրից արտահանվող թանկարժեք քարերի 38%-ը գնում է Ռուսաստան, իսկ 32%-ը Թայլանդ։ Իսկ հայկական ոսկեղենը ամենաշատը սիրում են թուրքմենները, արտահանման 41%-ը բաժին է ընկնում այդ երկրին։ Հնաոճ իրերը, որոնք 100 և ավելի տարվա հնություն ունեն, մեր երկրից գնում են Միացյալ Նահանգները 71% և Բրիտանիան 29%։ Հայաստանի նկարիչների գործերն ամենաշատը սիրում են բրիտանացիները։ Արտահանվող նկարների 70%-ը հենց նրանք են գնում։ 2008 թվականի համեմատ Հայաստանի արտահանումն աճել է 35%-ով։ Համաշխարհային բանկի խմբի Doing Business զեկույցի համաձայն, Հայաստանից ապրանք արտահանելը տևում է 13 օր և դրա համար պահանջվում է 5 տեսակի փաստաթուղթ։ Հայաստանից մեկ կոնտեյների արտահանման համար գործարարը վճարում է 1815 ամերիկյան դոլար։